Ագելի գործընկերներ, ես երկու կոնտեքստով հարցը դիտարկման կարժանացնեմ։ Առաջինը, պարոն Սիմոնյան, համոզված եմ ձեզ ասում, որ Հայաստանում ներկայ իրավիճակում եւ նախորդ իրավիճակում, չգիտեմ ապագայում ինչ կլինի, որևէ պետական ընկերություն, շահութաբեր բիզնես եւ որակյալ ծառայություններ մատուցել չի կարող։ Ինքը այնպիսին է վիճակը, որ դեռ մենք չենք ասել այն կետին, որ պետական ընկերությունը շահութաբեր եւ որակյալ ծառայություն մատուցի, բացառությամբ ընդունենք, եթե ռազմաարդյունաբերական կամ պետությունը հատուկ կարգավիճակ ա տալ, նույնիսկ խոշորագույն էներգետիկ ընկերությունները շահութով չեն աշխատում, չեմ ուզում անուններ ասեմ, խոշորագույն էներգետիկ համակարգաստեղծ պետական 100%-ով բաժնամասով ընկերություններ, այնպես որ բացառված է, եթե տրանսպորտում կարողանան աշխատեն։ Սա մեկ, երկրորդը, դուք ինչ չպատասխանեցիք, դիվիդենդ պետական վիճակում բյուջե անցած տարիներին եկել է, թե չի եկել։ Եթե եկել է, ուրեմն, եթե չի եկել, ուրեմն ձեր իմ հարցի պատասխանը դուք ճիշտ չեք մեկնաբանում, այսինքն որ ես ասում եմ, մի դրամ, մի լումա պետական բյուջե դիվիդենդ չի եկել, իսկ 100% չի եկել, սա երկրորդը։ Եվ երրորդը, որպես կանոն, երբ որ պետական տենց ցանցային ընկերությունն է առնում, պետությունը, եթե ուզում է արդյունավետ դա օտարի, մի քանի գործողություններ է կատարում, օրինակ վերցնում է, եթե այնտեղ կան հանգստյան տներ դրա բալանսում, խորհրդային միությունից եկած կամ այլ ոչ պրոֆիլային, ուրեմն գույքեր, դա առանձին օտարում է, որպեսզի չծանրաբեռնի։ Երկրորդը, մի քիչ սկսում է իրան արդյունավետ ինչ-որ դիզայն անել, որպեսզի ապագա գնորդի համար լրացուցիչ բան։ Երրորդը, եթե շատ առաջ գնանք, ինչ-որ հարկային արտոնություններ ա տալի, կայուն ինչ-որ մի ներդրումային միջավայր ա ստեղծում, հիմա որն ա արվել դրա համար, թե մենք հլա երկու տարի անցել ա, գալի ասում ենք, հլա մի հատ բերում ենք, այդ բերելուց հետո այ մի հատ հայեցակակ կմշակենք, հետո էլ կտեսնենք, թե ինչ ա անում։ Այսինքն դա պետք ա արագ անել, տեմպերը դանդաղ են գնում, էլի պետք ա արագացված ժամանակակից գործիքներ կիրառեն, բերել կոմպակտ տեսքի եւ հետո ներդրողի համար հետաքրիր վիճակի արժանացներ կլինի հավատարմագրային կառավարում, կլինի մեկ այլ բան, այսինքն բերել ճիշտ գրավիչ տեսքի, ինքը որտեվ համակարգային, մի քիչ ասեմ մոնոպոլ, բայց այդ տիպի սպասարկող լոգիստիկ ենթակառուցվածքային նշանակությունը ունենալու, հա, բայց հետ գնալ ասել պետական բիզնեսը կարողա շահույթով, դա բացառում, դե Հայաստանում տենց բան չկա, հիմա էլ